18 թվականից Հայաստանում իշխանության բերվեց Արմեն Սարգսյան անունով բավական հետաքրքիր եւ ոչ միանշանակ անձնավորություն, դա Հայաստանի 4-րդ նախագահն էր։ Եվ ի դեպ թեզը հենց 4-րդ հանրապետության նրան չասեցի, որովհետեւ ինքը նոր սկզբի հրապարակային մեկնարկի մասին խոսեց, ի դեպ ինքը բավական խելացի, բավական իրազեկ, բավական լայն ընդգրկունության կապեր ունեցող կուրատոր էր։ Հենց այնպես այդ բառը չեմ ասում, կուրատոր պրոցեսի, որը պետք է մեկնարկեր 18 թվականից մինչ օրս։ Եվ այդ պրոցեսը կապված էր Հայաստանի եւ ռեգիոնի միգուցե ապառուսականացում, հա, այսպես։ Չնայած ինքը բավական սերտ հարաբերություններ է ունեցել ժամանակին Ռուսաստանի Դաշնության առանձին ինստիտուտների, կառույցների եւ այլնի հետ, ինքը բրիտանական թագի, այսպես ազդեցության ներքո գործող քաղաքական, հրապարակային եւ հանրային գործիչ է։ Այդ գաղափարը դա միայն ձևակերպում չի չորրորդ հանրապետություն, դրա տակ որոշակի արժեքայնություն է մտցվում եւ միջազգային իրավունքի տեսանկյունից որոշակի գործողություններ, որոնք պարտադիր պետք է կատարվեն։